Հրաչ Սարգսյան, Լևոն Հովանիսյան, Սուրեն Գրիգորյան ու Տիգրան Ավինյան։ Քաղաքապետարանի իր խոսքով կոռուպցիոն վերնախավի անուններն է գրել թղթի վրա Մայր Հայաստան խմբակցության ավականու անդամը։ Սուրեն Գրիգորյանը մեր թանգացումների քավորն է բոլոր։ Ինքը ինձ հիշեցնում է ժողովուրդ են Չիպոլինայի հայտի մուլտիկը որ կա, որ ասում է, երբ որ ասում է օթի հարկը բարձրացրեցինք, ասում է՝ «Բազոր! Էտա վազմուտի գլա»։ Ուրեմն էս մարդը կարմիր գծերը հելավ ասեց, որ պետք է թանգացնեմ, որ կենտրոնը բեռնաթափվի։ Թանգացես կենտրոնը, այնպես բեռնաթափեց հերնանից էս կենտրոնը մի հատ ավտո չի մնացել ժողովուրդ։ Կոռուպցիան արմատախիլ անելու կոչերով իշխանության եկած ուժի քաղաքացիական պայմանագրի կոռուպցիոն գործողությունների մասին է ահազանգում Մեսրոպ Մանուկյանը։ Նրա խոսքով հասարակական տրանսպորտի համար 100 դրամանոցների պարտադրանքը քաղաքային իշխանությունների խայտառակ որոշումն է, այն մարդու իրավունքների կոպիտ խախտում է։ Համաձայն կենտրոնական բանկի մասին օրենքի հոդված 41-ի, եթե ճիշտ եմ հիշում, հստակ ասում է Հայաստանի Հանրապետությունում պաշտոնական վճարման միջոց համարվում է ՀՀ դրամը, մետաղադրամը եւ թղթադրամը եւ անվերապահ ենթակայ ընդունման։ Դու ինձ պարտադրում ես, որ ես գնամ կոպեկ լինի, երկուս միսորը մեկն է 100 դրամանոց կոպեկը ծախելու 150 դրամը, որ ես կարողանամ ավտոբուսի համար քսել գնալ։ Էդ ի՞նչ հայտարարություն է, ի՞նչ է։ Մեր Հրաչի ընկերը բերել այդ ապարատն ա դրել, բայց կարային մի քիչ ավելի շատ փող իրանք ծախսեն, նորմալ սարքավորում բերեն դնեն, որ այդ բոլորը եւ թղթադրամ ընդունել, եւ կոպեկ ընդունել։ Խնամի ծանոթ բարեկամ մեթոդն է քաղաքապետարանի բարեփոխումների հիմքում, պնդում է Մեսրոպ Մանուկյանը։ Մետաղադրամ ընդունող սարքերն ըստ նրա գնել է Հրաչ Սարգսյանի ընկերը, քառակի թան։ Բարոկների լեզվով ասած մանետիկները որ կա, որ կոպեկները գցում ես։ Արե բերել ա Հրաչ Սարգսյանի հետ ընկերություն անող Հրաչը, Ռուբոն, ժողովուրդ ջան, Օմնիկոմ ընկերության սեփականատերը, այս Ռուբոն համատեղության կարգով Նիկոլ Փաշինյանի աշխատակազմի ղեկավարի տեղակալի Զարուհի Մաթևոսյանի ամուսինն է ինքը։ Ավականուն դիմադիր անդամը պնդում է Թելսելը, որին քաղաքապետարանը մենաշնոր է տվել անկանխիկ վճարային համակարգում, պայմանագրով նախատեսված կետերը չի կատարում։ Սա պետական պարտադրանքով մենաշնոր ստեղծել է կոռուպցիա, ժողովուրդ փոզով փոճով չի լինում, էլի։ Ըստ պայմանագրի, բացի QR կոդերից, մարդիկ իրենց բանկային քարտերով էլ պետք է կարողանան վճարել ուղևարձը, մինչդեռ այդ հնարավորությունը չկա։ Պիտի բոլորս բանկային քարտերից մենք օգտվում ենք, էլի։ Անպայման պիտի Visa, Master, Arca քարտերը իրանք հավաստագրում ունենային։ Միչև առ այսօր Թելսել ընկերությունը չի կարողանում։ Պայմանագրով նախատեսված սենսոր համակարգերը, որոնք պետք է վերահսկեին ավտոբուսներ մտնող մարդկանց քանակն ու ըստ դրա կանխեին նաև ստվերը, եւս տեղադրված չեն։ Հավականու անդամը ենթադրում է, որ ստվերոտ գործարքների մեծ բաժինը հենց քաղաքապետարանինն է։ Թելսել ընկերությունը համաձայն պայմանագրի պարտավոր էր ավտոբուսների դռների վրա տեղադրել սենսոր համակարգեր։ Իսկ երբ որ դու մտնում ես ավտոբուսի մեջ, ինքը պետք է սկսի մարդկանց թվականակը հաշվել, որպեսզի ստվերը վերացնեն։ Միևնույն ժամանակ այս քաղաքապետարանի աշխատողները որ կան, գնացել առել են կամերաներ, տեղադրել են ավտոբուսներում, Երևան ավտոբուս ՓԲԱՅՑ-ի եմ գնացել, այդ կամերաները չի գործում, ժողովուրդ, չի աշխատում։ Հետևաբար, եթե ձեր ընկերս թեզը որ դուք ստվերի դեմ եք պայքարում, դուք պայքարում եք ձեր գրպանի պարունակությունն ավելացնելու համար։ Մահամերձ տրանսպորտային համակարգի համար պատասխանատու քաղաքապետերը պետք է պատժվեն, բայց այսօր հակառակ դեպի ունենում, ասում է Մեսրոպ Մանուկյանը։ Հրաչ Սարգսյան այնքան ամեն ինչի մեջ թաթախված է, որ ինքը պետք է դատվի, բայց դատվելու փոխարեն այս մարդուն տարել են ՊՆ, ժողովուրդ, հասկանում եք, հիմա տարել են զինվորների հետ կապված, զենք առնելու հետ կապված, ավելի լուրջ գնումների հետ կապված, աբսուրդ է, այդպես ման չի լինում։ Մանուկյանն ասում է, իր ձեռքին եղած փաստերը կներկայացնի իրավապահ մարմիններին, ամենայն հավանականությամբ հավականու հաջորդ նիստից հետո։ Զարուհի Սահակյան, Աշոտ Մնոյան եւ Սմբատ Ասլիկյան, Հայլույս։